Վաղ առավոտից քաղաքի մոտակա դաշտերից արդեն լսվում էր տրակտորների միալար ձայնը, ժամանակն է սերմը հանձնել հողին։ Անցյալ տարվա համեմատ ինչպիսին է եղանակն ու ծախսերը, հարցազրույց ունեցանք փորձառու հողագործի հետ, ով մեզ մանրամասն ներկայացրեց հողագործության ամեն մի դետալ։ Հա, արդեն պատրաստել ենք, հələ չենք սկսել, բայց դե մեշոկները դրած է։ Ծախսերը հաշվելը ձեռնտու չէ, հաշվեցրու տակ կուտաս, լավ է առանց հաշվել ցանես, ինչ որ եղավ։ Թե չէ, ասենք ծախսերը վերցնես, ծախս կա, ծախսերը շատ են։ Անցյալ տարվա համեմատ, օրինակ, գարին թանկ է էս տարի, ավիոսը թանկ է սերմը։ Տրակտորի գները հələ չգիտեմ, ես հələ տոշնի չգիտեմ ինչ կրակեն, հետո ոնց արդեն այն առաջվա բանը չկա, օրենքները, որ ցանքսը այդքան է, հերգը այդքան է, հիմա ինչ որ ուզեցին։ Եթե տրակտորիստին կա տարբերություն, թեզով շատ գործ կենե հենով թեզ ջարդիկը, թե չէ մեծ տարբերություն կա հնի ու թեզի վրա։